Պետական դավաճանության հերթական դեպքն է բացահայտվել, զինվորականը ձերբակալվել է։ Armtimes.ge-ում է։ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը պետական դավաճանության բացահայտման հերթական դեպքի մասին է տեղեկացնում։ Տարածված հաղորդակցության մեջ ասված է. Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության ռազմական հակահետախուստության դեպարտամենտի ծառայողների ձեռնարկած օպերատիվ հետախուզական ընդգրկուն և համادرված միջոցառումների արդյունքում բացվել է, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացին, հանդիսանալով Հայաստանի Հանրապետության ՊՆ-ի համար են զորа մասի պայմանագրային ցինցարայող դասակի հրամանատար ի պաշտոնե հնարավորություն ունենալով arrangement պետական եւ ցարայողական գախնիկ կազմող տեղեկատվությունների եւ փաստաթղթերի հետ օտնոկլասնիկի սոցիալական ցանցի միջոցով ճանոթանալով ու տարերկրյա հատուկ ցարայությունների աշխատակից հանդիսացող անձի հետ եւ հավակագրվելով վերջինիս կողմից իր օկտահաշվով 2022 թվականի հունվարից մինչեւ հունիսն ընկած ամենակահպածում կապի մեջը գտնվել նրա հետ որին ընդհացքում վարչատրության դիմաց վերջինին հանձնել է իշ զորա մասիվ երաբերյալ պետական եւ ծառայողական գաղտնիկ կազմող տարբեր փաստաթղթեր որոնք պարունակել են տեղեկությունները մարտական դիրքերի անվանումների կապի անցկացման ուղիների գումարտակի հրամանատարական դիտակետերի միջդիրքային հերավորությունների դրանց կահավորվածության եւ այլնի վերաբերյալ այդ կերպի վնաս հայաստանի հանրապետության ինքնիշխանության տարածքային անձեռնմխելության եւ արտակին անվտանգության կատարելով պետական քան դավաճանություն։ Դեպքի արդիվ ՀՀ ազգային անվտանգության ծառայության քնչական դեպարտամենտում հարուցված քրեական վարույթի շրջանակներում հիշյալ քաղաքացին ձերբակալվել է՝ տվել խոստովանական ցուցմունք։ Նրան ներկայացվել է մեղադրանք եւ միշտորթություն է ներկայացվել դատարան նրա նկատմամբ կալանքի որպես խափանման միջոց կիրառելու համար։ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը կրկին հորդորում է զինծառայողներին ծերտմնալ սոցիալական ցանցերով կամ այլ եղանակով կասկածել անցած է ծանոթություններ հաստատելուց եւ նրանց ռազմական բնույթի տեղեկություններ փոխանցելուց։ Հայաստանն ադրբեջանին առաջարկել է հոկտեմբերի 31-ին nist կազմակերպել Բրյուսելում Նիկոլ Փաշինյան՝ Ռադարը եմ գրում։ Հայաստանն առաջարկել է ադրբեջանին հոկտեմբերի 31-ին Բրյուսելում անցկացնել համանասնացատման եւ անվտանգության հետ համանի հարցերով հանձնաշողովներիnist։ Այս մասին Թվիտերում գրել է հայստանի հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Հոկտեմբերի <ET -CAN -2> 15-ին Հայաստանի ԱԳ նախարար Արարատ Միրзоյանը հանդիպում է ունեցել Արցախի նախագահ Արայք Հարությունյանի գլխավորած պատվիրակության հետ։ Պատվիրակության կազմում էին Արցախի ԱԺ նախագահ Արթուր Թովմասյանը, Արցախի ԱԳ նախարար Դավիթ Բաբայանը եւ պաշտոնատար Այլանդզինք։ Զրուցակիցները մտքեր են փոխանակել տարածաշրջանում ստեղծված անվտանգային իրավիճակի վերաբերյալ։ Արարատ Միրзоյանը մասնավորապես ներկայացրել է Ադրբեջանի հետ հարաբերությունների կարգավորման սուրջընթացող քննարկումների զարգացումները եւ լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի կարգավորման հերանեկարները Փողվարչապետ Համբարձում Մաթեվոսյանը հոկտեմբերի 13-ին ընդունել է Հայաստանի Հանրապետությունում Ֆրանսիայի Հանրապետության արտակարգ եւ լիազոր դեսպան Անլյոյին։ Փողչունելով դեսպանին փողվարչապետ Մաթեվոսյանը բարձր է գնահատել երկում հարաբերությունների դինամիկան, որը դրսևորվում է ինչպես բարձր մակարդակի քաղաքական երկխոսությամբ, այնպես էլ տարբեր ուղություններով ընթացող ակտիվ փողկորցակցությամբ, անդրադառնալով հայ-ֆրանսիական տնտեսական համագործակցության 2020-20 կից 26 թվականների ճանապարհային քարտեզով սահմանված համագործակցության շրջանակին փոխվարչապետը հատկապես ընդգծել է Հայաստանում ֆրանսիական ներդրումների ցավալների եւ առընթերատնտեսական համագործակցության ակտիվացման կարեւորությունը։ Իտիպես երկուստեք հետակերություններ կայացնող մի շարք հարցերի տեսպան լույոն անդրադարձել է նաեւ հայ-ֆրանսիական միջտարածքային համտարածկայության հետագամ համրապնդման հնարավորություններին։ Այս համատեքստում ան լույոն կարեւորել է սույն թվականի հունիսի 29-ից 30-ը Ֆրանսիայի Լիոն քաղաքում Ի հրանսիական ապակենտրոնացված համագործակցության 4-րդ համաժողովի արդյունքները այդ թվում Սյունիկի Մարսիի եւ Ֆրանսիայի Օվերն-Ռոն-Ալպ շրջանի միջև նախանշվող համագործակցությունը։ Գերեվարվածների անհապաղ վերադարձը կարևոր քայլ է դեպի ական խաղաղության հասնելու հարցում։ ԱՄՆ դեսպանատուն ռադարը եմը գրում է Մենք խիստ անհգստացած ենք ադրբեջանական ցինցարայողների կողմից անզեն հայերին մահապատժի ենթարկելու մասին վերջին հրաապարակումներով եւ պահանջում ենք համակողմանի եւ անկողմնակալ հետաքննություն Վայրագության մեղավորները պետք է պատասխանատվության ենթարկվեն ասված է Հայաստանի Հանրապետությունում ԱՄՆ դեսպանատան ռադար Արմենիայի հարցման պատասխանում դեսպանատնից փորձել են տեղեկություններ ստանալ արդյոք ԱՄՆ կառավարությունը Հայաստանի և Ադրբեջանի միջև խնդիրների խաղաղ կարգավորման գործում իր հանզնառության շրջանակներում աշխատանք է տանում 44 օրյա պատերազմում Ադրբեջանում պահվող հայ ռազմագերիների վերադարձման ուղությամբ և արդյոք ԱՄՆ-ը կառավարությունը դիտարկում է Ադրբեջանի նկատմամբ պատժամիջոցների սահմանումը նկատի ունենալով հայ գերիների նկատմամբ խոշտանգումների դեպքերի տեսանյութերը։ Նաև հարցրել ենք արդյոք սրանք ռազմական հանդագործություններ են եւ ինչպիսի առարկայական արձագանք պետք է տանան միջազգային հանդրության կողմից։ Տեսبانատը պատասխանում նշված է, որ ինչպես նախորդ ամիս, այնպես էլ այլ ժամանակներում կերևառվածների անհապաղ եւ առանձ վերապահումների վերադարձը կարևոր քայլ է դեվական խաղության հասնելու հարցում։ Հիշեցնենք, հոկտեմբերի 4-ին Ադրբեջանը ԱՄՆ-ի շնորհությամբ հայկական կողմին է վերադարձրել 17 հայրացմագերին։ Հոկտեմբերի 15-ին Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գլխավոր штаби պետ պաշտպանության նախարարի առաջին տեղակալ գեներալ մայոր Էդվարդ Ծասարյանն ընդունել է ըեմ տեխնիկական գնահատման առաքելության անդամներին։ Գեներալ-մայոր Էդվարդ Ծասարյանը ողջունել է առաքելության այցը Հայաստան եւ հայտնել առաքելության հետ համագործակցելու եւ առաքելությանն աջակցելու հահազինված ուժերի պատրաստակամությունը։ Ներկայացրել սեպտեմբերի 13-ի ադրբեջանական լայնածավալ ագրեսիայի արձանքում ստեղծված իրավիճակը։ Հանդիպման ընթացքում հահազինված ուժերի գլխավոր штаբի պետին են ներկայացվել առաքելության հիմնական նպատակներն ու խնդիրները զրուցակիցները քննարկել են առաքելության գործունեության տեխնիկական եւ կազմակերպչական հարցեր Բոլոր խնդիրները փուլար-փուլ լուծումներ կստանան։ Տիգրան Ավինյան՝ Ռադարըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըը վերելակ պետք է փոխվի վերելակները փոփոխվում են ըստ առաջնահերթության առաջնահերթությունը տրվում է ամենամաշված վերելակներին Տիգրանյան փողոցի հարակից գոտու բարեկարգում ըստ նախնական նախագծի 1 ամսվա ընթացքում պետք է կարկավորվի փողոցի հարակից գոտու վրոկման և լուսավորության հարցը ինչպես նաև բարեկարգվի շրջակա միջավայրը բնակիչների հարցերը գույքագրվել են եւ բոլոր խնդիրները փուլ առ փուլ լուծումներ կստանան անհատական շահը պետք է ստորադասվի հանրային շահին այս մաս Ձին հանդրային հերոստան գերության գետերում հայտարարեց Երևանի փող քահակապետ Տիգրան Ավինյանը, հոսելով քահակի խնդիրների մասին եւ մանրամասնելով, որ քշերքի նշարին մի կողմից մեծամասության շահն է, մյուս կողմից անհատների շահը։ Այսօր քանաքեր զեյթուն վարչական շրջանում էի։ Այգում էջտեղում մոտ 150 քառակուսի մետր ինչ որ ձևով կարողացել են սեփականաշնորհել։ Այդ մարտն ունի շահերը, բայց արդյոք հանդրային շահը չի հակասում իր շահերին։ Միանշանակ հակասում է եւ պետք է շարժվեն հանդրային շահով։ Ասած Ավինյանը. Իհարկին, թե փողոցներում վաճարքն արկելելու փոխարեն պետք է պայքարել նաև շենքերի բակի դիմաց գտնվող բենզալցակայանների արկայության դեմ, Ավինյանը պատասխանեց։ Դրանք կան, քանի որ իրավական հիմնավորմամբ ինչ որ փաստաթուղթ ունեն, այդ ժամկետը լրանալուց հետո չեր կարա ձգվելու։ Նույն այգիները, որ տրված են վարչակալությամբ, նրանց իբրևս վերաբերում է սա։ Օրենքն ընդունվել է եւ 2021 թվականից հետո նոր կառուցվող որևէ ինքնակամ շինություն չի կարող օրինականացվել։